գնացգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասավ։ Ահա, Էս ինչ է, ինչ-որ կետ է։ Խնձոր ես նկարել։ չէ, խնձոր չի։ Սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է, Մեծ երկնակարի, հաստատ, թռչում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի։ Չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնակարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է։ Իսկ երկնակարն այն։ Տատիկը շատ կտխրի։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին։ Դդումը, արագացրեք։ հետաքրքիր է ոնց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնակարին։ Չէ, կվրիպենք։ Իսկ գուցե խափենք ու թակարդը գցենք։ Երկնակարը։ Դա քար է։ Ինչով ես խափելու։ Պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնակարը փչենք դեպի լիճը։ Հասկացա թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի։ Պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել ու հետ մղել երկնակարը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնակարն ընկնի, պյաու! Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում լճի մոտ։ Ուրա, գնացինք։ Լավ, ուրեմն էսպես, եկեք արագ փորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել։ Տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ այստեղ ամեն ինչ տակնու վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում։ Բայց եթե ուշադրություն չդարձնես, Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք։ Թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք Պետիայի ծրագրին։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք նել։ Մի քիչ աջ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ստուգիր թե երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Այ։ Շուտով կընկնի։ Բռնենք։ Ահա։ Այ, Դեպի ձախ։ Հիմա
առաջ։ Դեպի ինձ։ Լավ, այս կողմ։ Սա էր մեր երկնակարը։ Այ այսպես, Ստացիր։ հիմա ինչ կասես։ Շատ ապրես։ Հիմա ոնց ենք անելու։ Եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու այս զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում։ Եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ ամեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա! Պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք։ Օգտակար է։ Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Ահա, Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։ Բաց թողեք, վերջ տվեք տուրիստեղ պաղպաղակը։ Բաց տող։ Ինչ է կատարվում այստեղ։ Մենք ուղղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի։ Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսդ էլ հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ ենք անելու։ Այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի։ Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Ոյ, Մեկ ոտք, երկու ոտք, երեք ոտք, չորս ոտք։ Չի կարող պատահել։ Մեկ ոտք, երկու ոտք։ Երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքդ ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զեռը թռչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է։ Ձեռը շտապօգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։
Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ, չեմ ուզում։ Ոչ։ Խնդրեմ, ասում էի, չէ՞։ Հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ, սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպից ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ ենքան չորացած ցախ ու գերան կա, բավական է մի կայծ ու… Տրակ, հավաքիր ծախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Նա։ Համին մեր ուղղությամբ է փչում, կրակն արդեն մոտ է, հյուսիս արևելքում։ Որտեղ։ Տրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Կատյա, ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդեհ, հա։
Ափսոս նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու ես չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։ Օ, էս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել։ Բաց արա։ Էս ինչ դեմքեր են։ Լեզուն ինչու է դուրս ցցված Պետյա։ Դա դրանք սմայլիկներ են, բառերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի։ Համ էլ քեզ լեզու է ցույց տալիս։ Պատասխանենք։ Անպայման։ Տեսնենք, ուր են այդ սմայլիկները։ Ահա։ Հո, տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու։ Նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, իդեպ, ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սա հավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սա ներկել, ծառերը ջրել։ Տեսնենք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Շոկ է, գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի շրջանցեք։ Սպասեք, կանգնեք բոլորդ։ Էս ինչ է։ Քարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեք էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։ Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ։ Գուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ այս քարերը ճանապարհից հանենք։ Էդ ինչ-որ մեկնով է։ Սա էլ ստորագրությունը, կոտրված մարզաքար։ Երևի ինչ-որ հսկա է։ Կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Իջեցրու, բարձրացրու։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ։ Ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։ Էլի նամակ։ Ու խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, փորենք։ Իսկ սա ինչ է։ Ցախավել։ Այն կողմ։ Տեսեք, հիմա ես այգեպ անեմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։
Պատրաստ է։ Վերջ։ Իսկ ով է ջրելու։ Այ էսպես։ Բոլոր խնդիրները լուծեցինք։ Լավ էլ օգտակար նշաններ էին։ Վայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել։ Ստորագրությունն էլ 2 բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզակար, բալի հատիկներ, գուցե սա Ակնոց է։ ահա թե ում նշաններն են։ Մեզ համար չէին նախատեսված։ Մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Տատիկ։ Վահ, էս ինչ է։ Կինոյում եք։ Էս ուր եք հասել։ Պետյա, Դինոզավրեր։ Հետաքրքիր է։ Ցնցող լուր։ Քաղաքից ոչ հեռու անտառում զբոսաշրջիկները նկատել են դինոզավր հիշեցնող հսկայական կենդանու։ ինչ հիմարություն ասես կհորինեն։ Բայց ամեն դեպքում ձեր հայրիկը մյուսների հետ միասին կգնա անտառ ու կփնտրի այդ խորհրդավոր կենդանուն։ Պետք է զգուշացնել տուրբոզավրերին։ Շնորհակալություն, տատիկ։ Տատիկ, շնորհակալություն։ Իսկ դու ինձ հետ կմնաս էլի շիլան չես կերել։ Այստեղ չեն։ Հո չեն գտել։ Չէ, չէին հասցնի։ Այստեղ եք։ Մենք էլ ձեզ էինք փնտրում։ Դուք պիտի փախչեք։ Ինչ է եղել։ Ձեզ մարդիկ են տեսել, նրանք վախեցած են։ Ու ձեզ են փնտրում։ Գուցե կողքի անտառում թաքնվեք։ Ոնց հեռանանք։ Սա մեր տունն է։ Արդեն հազարավոր տարիներ։ Այո։ Կատյա, արի նրանց ասենք, որ դինոզավրերը վտանգավոր չեն։ Մեզով կհավատա։ Ուղղակի կարգել են անտառ գալ։ Մարդիկ չպետք է իմանան մեր մասին։ Մենք միշտ թաքնվել ենք եւ կշարունակենք թաքնվել։ Հասկացա, մենք նրանց կվախեցնենք միայն ձևականորեն։ Պետք է խաղալիք դինոզավր սարքենք։ Կարծում ես մեծերը խաղալիքից կվախենան։ Բոլորը կմտածեն, որ տեսնողը խաղալիքն իսկականի հետ է շփոթել։ Ապրես, Պետյա, շատ լավ բան ես մտածել։ Ձեզ իրոք թվում է, որ այս արարածը կարող է ինչ-որ մեկին վախեցնել։ Իսկ ինչ է չես հավանում, Թրակ։ Ավելի շուտ անմեղ գազանիկ է հիշեցնում։ Եթե ռետինից լինի, հետո լողավազանում կխաղանք։ Ուրիշ առաջարկ ունես։ Եկեք տիրանոզավր սարքենք։ Ինչու։ Ով ասաց։ Էլ ինչ։ Դե լավ, թող տիրոնազավր լինի։ Ինչ գեղեցկություն։ Ահա, հիմա բոլորը կսարսափեն։ Լա տեսեք, ինչից եք ինձ պատրաստելու։ Կոտրված ծառերից։ Մենք անտառում ենք, նայեք ձեր շուրջը։ Անտառն էլ կմաքրվի։ Ճիշտ է, Կատյա, դու հանճար ես։ Կոտրված ծառերից։ Տուրբոզավրեր առաջ։
Իսկ դու ինչու չես օգնում։ Օ, որպես մոդել ես ավելի օգտակար կլինեմ։ Կտիցս տրած է։ Մի փչացեք, հերու։ Գտան սարսափելի գազանին։ Անտառի բացատում էր։ Ինչ որ մեկը փայտից էր քանդակել, իսկ զբոսաշրջիկները կարծել են, թե դինոզավր է։ Հայրիկը ընկերների հետ քանդակը բերել են քաղաք ու տեղադրել են հրապարակում։ Ամեն ինչ ստացվեց։ Պետք է թրաքին ցույց տանք։ Նրան դուր կգա։